դարձուկո օրը ավելի հետաքրքիր։ Media Mag. Լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։Ինչպես տարբերել լավ միսը հին և վատ մսից, կատարեք ճիշտ ընտրություն և մի վնասեք ձեր և ձեր մտերիմների առողջությունը։ Ինչպես հասկանալ, որ սա հին միս է։ Որոշ նշաններով կարելի է որոշել, թե արդյոք փչացած է միսը, օրինակ մսի մոխրագույն երանգավորմամբ, կտորի մակերեսին կպչուն լորձի առկայությունը խոսում է մանրեների առկայության մասին, ալկարմիր և մոխրագույն բծերը և արյան կուտակումները բացահայտ վկայում են սխալ սառեցման և պահպանման մասին։ Ուշադիր զննեք կենդանու ճարպը։ Եթե միսը թրջել են կալիումի, պերմանգանատի կամ այլ կերպ մարգանցովկայի լուծույթում, մսին թարմտեսք հաղորդելու համար, ապա ճարպը ստանում է վարդագույն երանգ։ Ցանկացած մսի շաղված եզրերը վկայում են այն մասին, որ այն թաթախվել է քացախաթթվի լուծույթում։ Մսի հիմնական խաբեությունները կապված են ներկման հետ, ածխաթթու գազում պահելով կամ ներկանյութերի օգտագործմամբ։ Եթե իհայտ են եկել կասկածներ կապված գունանյութերի օգտագործման հետ, ապա կատարեք կտրվածք մսի կտորի վրա և զննեք գունանյութերի ներթափանցման աստիճանը։ Վերցրեք ձեզ հետ թղթե անձեռոցիկ, անձեռոցիկը դրեք մսի վրա և պահեք այն մի քանի վայրկյան։ Եթե միսը ֆիքսինով մշակում է անցել, ապա դուք անձեռոցիկի վրա կտեսնեք վառ վարդագույն հետքը։ Միսը նաև պետք է լինի լավ արնազրկված, անձեռոցիկի վրա չպետք է լինեն արյան ակնհայտ հետքեր։ Կա թար միսը փչացածից տարբերելու մեկ այլ տարբերակ ևս, եթե միսը ոսկորով է։ Միսը չպետք է առանձնանա ոսկորից։ Փորձեք թեթևակի քաշել այն մասում, որտեղ միսը ամրացած է ոսկորին։ Եթե միսը հեշտությամբ առանձնանում է, ապա դա հստակ նշան է նրա, որ ձեր առջև ոչ թար միս է։ Թար միսը սառեցվածից տարբերելու համար առաջին հերթին պետք է մատով սեղմել։ Եթե միսը թարմ է, ապա տեղը շատ արագ հարթվում է։ Եթե փոսիկը երկար ժամանակ չի անհետանում, ապա իմացեք, որ ձեր առաջ սառեցված միս է։ Դե իսկ եթե սեղմելիս փոսը արյունով է լցվում, ապա կենդանուն ճիշտ չեն մորթել։ Երբեմն մսավաճառները քաշ ավելացնելու համար ջուր են ներարկում։ Դա առաջին հայացքից դժվար է նկատել։ Սեղմելիս մատի տեղում ջուր է հավաքվում։ Հիմնականում դա հասկացվում է տանը, միսը պատրաստելիս, երբ տաք թավայի մեջ մսակտորները շատ ջուր են դուրս տալիս և չափերով զգալի փոքրանում են։ Հարկ է նշել, որ երկրորդային սառեցումից հետո մսի որակը դառնում է ավելի վատ, գունավորումը դառնում է բալագույն, իսկ մատով հպվելուց հետո գույնը չի փոխվում։ Եթե ընտրում եք սառեցված մթերք, ուշադրություն դարձրեք, որ դրա վրա չլինեն ձյուն կամ արյունոտ սառցեներ հոսքեր։ Դա խոսում է այն մասին, որ կտորը ենթարկվել է մի քանի սառեցման։ Միս գնելիս պետք է ուշադրություն դարձնել նաև հոտին։ Մսի յուրաքանչյուր տեսակ յուրահատուկ հոտ ունի, բայց ընդհանուր առմամբ որակյալ միսը պետք է տհաճ վանող հոտ չունենա։ Եթե հենց առաջին հայացքից վատ հոտ է կառնում, ավելի լավ է միանգամից հրաժարվել։ Միս ընտրելիս կարելի է առաջնորդվել նաև գույնով։ Եթե մուգ գույն ունի, իսկ ճարպաշերտը դեղնավուն է, ապա դա կամ շատ հին է, կամ էլ ձեր անասունի է։ Խոզի և գառան միսը պետք է ունենան բաց վարդագույն երանգ։ Եթե ձեզ առաջարկում են անբնական վառ կարմիր միս, ապա դա ամենայն հավանականությամբ արհեստական վերամշակում անցած միս է։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Բարի ախորժակ։ Ինչու չի կարելի ամեն օր օգտագործել տավարի միս։ Մասնագետները պնդում են, որ տավարի միսն օգտակար է սակավարյունության դեպքում, այն հարուստ է երկաթով, որը լավ է յուրացվում վիտամին C-ի առկայության դեպքում, բայց ամեն օր այն սննդակարգում կիրառել չի կարելի, քանի որ կարող է առաջացնել ստամոքսի քաղցկեղ։ Աշխատեք ուտել շաբաթական 3 անգամից ոչ շատ։ Պակաս օգտակար չէ նաև տավարի լյարդը, որը պարունակում է մեծ քանակությամբ օգտակար նյութեր։ Խորուրդ է տրվում միզաքարային հիվանդության դեպքում, նաև կանխարգելում է սրտի կաթվածը։ Հորթի միսն օգտակար է ինֆեկցիոն հիվանդություններից, այրվածքից, մարմնական վնասվածքներից վերականգնվող հիվանդներին։ Խոզի միսն ունի օգտակար հատկանիշներ։ Մսակերների կերակրած անկում իր ուրույն տեղն ունի խոզի միսը, սակայն քչերը գիտեն, որ այն ունի օգտակար հատկություններ։ Խոզի միսը ջերմացնում է օրգանիզմը և վերականգնում ուժերը։
Խորուրդ է տրվում ուտել ձմռանը։ Խոզի տոտիկից պատրաստված դոնդողը խոլոդեց։ Խորուրդ է տրվում ուտել արյան ցածր մակարդելիության և հաճախ կրկնվող արյունահոսությունների դեպքում։ Մսի այս տեսակը կարող է վնասակար լինել լեղապարկի և լյարդի հիվանդությունների, աթերոսկլերոզի, 12-մատնյա աղիի բորբոքման էկզեմայի դեպքում։ Գրում է բարոմետրը ԵՄԿ-ը։ Ինչ անել, որ եփելիս միսը պինդ չստացվի։ Պատրաստի մսի հյութեղությունն ու փափկությունը շատ բանով կախված են նրանից, թե կենթանու մարմնի որ մասից է այն կտրված։ Գույություն ունի կարծիք, որ կենթանու մարմնի հետևի մասից կտրված միսն ավելի նուրբ է ու հարմար է եփելու, տապակելու, գրիլանելու համար։ Իսկ առջևի մասից կտրված միսն ավելի պինդ է և դանդաղ երկար պատրաստելու կարիք ունի։ Հայտնի է նաև, որ երիտասարդ կենդանիների միսն ավելի արագ է եփվում արդեն ծեր կենդանիների մսից։ Խոշոր եղջերավոր անասունի միսն, օրինակ, որդի մսի համեմատ ավելի շատ դեղին ճարպ է պարունակում, մկանաթելերն էլ ավելի հաստ են։ Այն բավականին պինդ է, ուստի շատերը նախընտրում են այս միսը ֆարշի մեջ օգտագործել։ Իսկ ինչ անել, եթե ձեռքի տակ, այսպես ասած, առաջին երիտասարդության տավարի միս չկա։ Առաջին տարբերակը այն 2-2.5 ժամից ոչ քիչ եփելն է։ Եթե ուզում եք խուսափել դրանից, գույություն ունեն հետևյալ խորամանկությունները։ Ուժեղ կրակի վրա եռացրեք ջուրը, ապա թավայի մեջ գցեք տավարի մսի կտորները։ Թուլացրեք կրակը, շարունակեք եփել։ Թույլ մի տվեք, սակայն, որ այն ուժեղ եռա։ Միայն թե վտանգ կա, որ այս դեպքում արգանակը այնքան բուրավետ ու համեղ չի ստացվի, քան այն դեպքում, եթե սառը ջրի մեջ միսը դանդաղ եփեիք, ընթացքում նրանից փրփուրը հեռացնելով։ Եփելուց առաջ միսը կարելի է մարինացնել։ Մսի կտորների վրա փոքր ծակեր արեք, դրեք կտրտված սոխով ամանի մեջ։ Մի քիչ քացախ ավելացրեք, 1-2 ժամ դրեք սառնարանում, հանեք, լվացեք ու նոր միայն եփեք։ Տավարի միսը փափկացնելու համար մարինադի փոխարեն կարող եք պատրաստի մանանեխ վերցնել։ Մսի կտորները բոլոր կողմերից մանանեխապատել։ Մանանեխը թուլացնում է մսի մանրաթելերի առազգականությունը։ Մոտավորապես կես ժամից միսը լվացեք հոսող ջրի տակ, ապա նոր միայն եփեք։ Եփելուց առաջ կարելի է միսը հատուկ մուրճիկով կամ դանակի հետևի մասով ծեծել, այդպես այն եփելիս ավելի փափուկ կստացվի։ Եվ վերջապես հիշեք, որ միսը պետք է եփելու վերջում աղանել, այլապես այն պինդ կստացվի։ Խորուրդ, որպեսի միսը համեղ ստացվի, եփելուց մոտավորապես կես ժամ առաջ արգանակի մեջ կարող եք մաղադանոսի կամ նեխուրի արմատ, ամբողջական գազար կամ փոքր գլուխ սող, սև կլոր բիբար ու դափնու տերև ավելացնել։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Բարի ախորժակ։ Եթե դուք միսը սառեցնում եք, լսեք սա։ Շատերն են թույլ տալիս այս սխալը։ Աղացած մսից ուտեստներ պատրաստում են գրեթե բոլոր ընտանիքներում։ Շատ հաճախ տնտեսուհիները սառեցնում են աղացած միսը, բայց այս հարցում պետք է զգույշ լինել, որովհետև մսի սառեցման կանոնները խախտելու դեպքում վտանգվում է այն օգտագործողների առողջությունը։ Նախ երբեք մի գնեք արդեն պատրաստի աղացած միս, որը դրված է ցուցափեղկում։ Գնեք միայն այն դեպքում, երբ աղում են ձեր աչքերի առջև։ Ընտրեք ձեզ դուր եկած կտորը, և եթե չեք ցանկանում տանը աղալ, խնդրեք թող դա անեն խանութում։ Եթե դուք սառեցրել եք օրինակ 1 կիլոգրամ աղացած միս և հալեցնելուց հետո օգտագործում եք, ասենք, ընդամենը 500 գրամ, մնացած մասը կարելի է ասել արդեն պիտանի չէ օգտագործման, որովհետև չօգտագործված մասում ի հայտ են գալիս միկրոբներ։ Կրկնակի սառեցումը դրանք չի վերացնում։ Բացի այդ, այս մսից պատրաստված ուտեստը ամեղ չի ստացվի։ Գնված միսը բաժանել մասերի, տեղավորել սառեցման համար նախատեսված փաթեթներում, այնպես լցրեք, որ փաթեթի մեջ օդ չմնա։ Փաթեթի վրա նշեք ամսաթիվը։ Դա հարմար է, քանի որ կիմանաք, թե որ փաթեթը պետք է առաջինը օգտագործել։ 5 մթերքներ, որոնք ավելի շատ սպիտակուց են պարունակում, քան միսը։ Ծննդակարգում սպիտակուցը կարևորագույն տեղ է զբաղեցնում։
Բարի լուր, պարտադիր չէ նույն կերակրատեսակում համադրել մի քանի տեսակի սպիտակուց։ Բավարար է ուտել սպիտակուց պարունակող ռեկորդակիր մթերքներ։ Ահա 5 մթերքներ, որոնցում սպիտակուցն ավելի շատ է, քան տավարի մսում։ Սպիրուլինա։ Կապտականաչ ջրիմուռների այս տեսակը պարունակում է 65% սպիտակուց։ Այն նաև երկաթի հիանալի աղբյուր է։ Մեկ թեյի գդալը պարունակում է երկաթի օրական պահանջարկի 80%-ը։ Սպանախ։ Սպանախը պարունակում է 51% պրոտեին, ինչպես նաև հարուստ է երկաթով, ֆոլաթթվով, որը շատ կարևոր է կնոջ առողջության համար, մասնավորապես վերարտադրողական առողջության։ Կանեփի սերմեր։ Կանեփը դյուրամարս մթերք է և հարուստ է ամինաթթուներով։ Ընդամենը 2 ճաշի գդալ սերմերը պարունակում են 10 գրամ պրոտեին և շատ բջջանյութ, ընդ որում դրանց կալորիաների մեծ մասը բաժին են ընկնում հենց պրոտեինին և չհագեցած ճարպաթթուների։ Բրոկոլի։ Առաջին հայացքից կարող է տարօրինակ թվալ, բայց բրոկոլիում սպիտակուցն ավելի շատ է, քան տավարի մսում՝ 4.5 գրամ 30 կալորիային։ Նուշ, նուշի և այլ ընկույզների խյուս։ Նուշը և նուշի խյուսը պարունակում է 7 գրամ պրոտեին 30 կիլոկալորիայի համար։ Միաժամանակ նուշը հարուստ է օգտակար ճարպերով և Ե վիտամինով, կալցիումով և մագնեզիումով։ Եվ չնայած բարձր կալորիականությանը, ընկուզային խյուսերը նաև ցուցված են ԱՄՆ-ի գյուղատնտեսության նախարարության կողմից որպես սպիտակուցի անփոխարինելի աղբյուր։ Համադրեք այս մթերքները համեղ սմուզիներում և աղցաններում, ստանալով բարձր սպիտակուցային կերակրատեսակներ, որոնք մեր օրգանիզմը սնում են օգտակար նյութերով։Հինգ մթերք, որոնցով կարելի է փոխարինել միսը։ Օրգանիզմի սպիտակուց մատակարարող թիվ մթերքը ձուն է, ընդ որում օգտակար նյութերը դրանից գրեթե ամբողջությամբ յուրացվում են։ Բացի այդ, սպիտակուցն էլ է արագ մարծվում։ Ըստ դիետոլոգների, օգտակար նյութերն ավելի շատ են պահպանվում թույլ եփած ձվի մեջ։ Կաթնաթթվային մթերքներ։ Կաթնաթթվային մթերքները կալցիումի ու սպիտակուցի հրաշալի աղբյուր են։ Եթե օրական 1 անգամ դուք կաթնաթթվային մթերքներ օգտագործեք, ապա կբավարարեք սպիտակուցի հարցում օրգանիզմի օրական պահանջը։ Ի դեպ, ոչ յուղոտ կաթնաշորի և պանդրի մեջ ավելի շատ են սպիտակուցները, քան յուղոտ մթերքներում։ Ձուկ և ծովամթերք։ Սննդակարգում միսը կարելի է հանգիստ փոխարինել ձկան մսով։ Ձուկն ու ծովամթերքը մարդու օրգանիզմին ապահովում են հեշտ յուրացվող սպիտակուցով։ Ընդ որում ձկան սպիտակուցը ոչնչով չի զիջում մսի սպիտակուցին։ Բացի այդ, վիտամին D-ի ու E-ի շնորհիվ ձուկը լավացնում է տեսողությունը, մաշկի, մազերի և ատամների վիճակը։ Հաջորդը. Ոլորազգիներ։ Լոբին, ոլորը, ոսպը կարող են փոխարինել մսին, քանի որ բուսական սպիտակուց են պարունակում։ Հատկապես օգտակար են լոբին և ոսպը։ Որպեսզի ոլորազգիները ավելի լավ յուրացվեն օրգանիզմի կողմից, դրանք նախընտրելի է օգտագործել այլ բանջարեղենի հետ համադրությամբ։ Հաջորդը. Ընդեղեն։ Սպիտակուցների պաշարները կարելի է լրացնել նաև ընդեղենով։ Դիետոլոգների կարծիքով ընդեղենը հրաշալի օգնում է պահպանել առողջությունն ու երիտասարդությունը։ Ավելի շատ որակյալ սպիտակուցներ են պարունակվում հունական ընկույզում, մի փոքր ավելի քիչ նուշի մեջ։ Եվ 5-րդ. Ձավարեղեն։ Ձավարեղենը նույնպես հարուստ է պրոտեիններով և կարող է փոխարինել մսին։ Բարձակը, բրինձը, եգիպտացորենը սպիտակուցի հրաշալի լրացուցիչ աղբյուր կարող են դառնալ, իսկ հնդկաձավարը ամենաշատ սպիտակուցն է պարունակում ձավարեղենի մյուս տեսակների համեմատ։ Հնդկաձավարը գրեչկան է, այն հատկապես օգտակար է երեխաների ու հղիների համար։ Ինչպես տեսնում եք, միսն այլ ընտրանքներ ունի, կան բազմաթիվ մթերքներ, որոնցով կարելի է փոխարինել միսը, բայց կարևոր է, որ սննդակարգը բազմազան ու վիտամիններով հարուստ լինի։ Խորովածի օրիգինալ բաղադրատոմս, զարմացրեք փորով բարեկամներին առանց կրակի խորոված անելով։ Երբեմն դժվար է մանգալ գտնել կամ համապատասխան պայմաններ խորոված անելու համար, ինչը ՏՀՃ հայերի մեծամասնության համար, քանի որ խորովածը յուրահատուկ տեղ ունի մեր կյանքում։ Հատուկ նման դեպքերի համար EnterTrain կայքը ներկայացրել է առանց կրակի խորոված պատրաստելու հանճարեղ մեթոդ։ Նշենք նաև այն, որ համի տեսանկյունից այս խորովածը նույնպես շատ լավն է։ Այսպիսով, սկզբի համար պետք է գտնել 3 լիտր տարողունակությամբ ապակե տարրա, բանկա։ Բաղադրիչները, խոզի միս 1 կիլոգրամ,
իսկական խորովածը խոզի մսով է. Բեկոն 250 գրամ, սող 2 հատ, 1/3 կիտրոնի հյութ, ջուր 100 մլլիտր, աղ, պղպեղ, համեմ եւ այլ համեմունքներ ըստ քիմքի։ Պատրաստման եղանակ. Մանր կտրատել միսը, ավելացնել համեմունքները, օղակաձև կտրել սոխը, ավելացնել մսին, վրան ջուր լցնել եւ 30 րոպե մարինացնել։ Բարեկ շերտերով կտրել բեկոնը։ Խորովածի փայտիկների վրա ամրացնել միսը, արանքներում սոխ եւ բեկոն դնելով։ Տարայի հատակին դնել մնացած սոխը։ Հիշեք, որ ամեն տարայի մեջ պետք է դնել 4-5 շամփուր։ Տարան փակել փայլաթիթեղով։ Տարան պետք է արտաքինից 4 լինի։ Դրեք սառը ջեռոցում, որպեսզի ապակին չկոտրվի։ Եվ միացրեք այն 180-ից 200 աստիճան, 60-ից 80 րոպե։ Զգուշությամբ, հնարավորինս դանդաղ, բացեք բառարանը, որպեսզի չվնասեք ապակին ջերմաստիճանի տատանումից։ Դա անելուց հետո կարող եք ուտել։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Բարի ախորժակ։Միսը եփելուց 2 գդալ քացախ ավելացրեք։ Ահա թե ինչու։ Ներկայացնում ենք, թե ինչպիսի խորամանկությունները կօգնեն լավացնել կերակուրը, հաղորդել նրան նոր համ և երկարացնել պահպանման ժամկետը։ Այս և այլ օգտակար խորհուրդներ առաջիկա րոպեների ընթացքում։ Առաջին. Նրանց համար, ովքեր սիրում են կարտոֆիլ, ահա բաղադրատոմս։ Կտրատեք 2 խնձոր, ցողեք այն կիտրոնահյութով և եփեք կարաքի մեջ։ Հետո ավելացրեք պատրաստի կարտոֆիլի պյուրեի մեջ այս խնձորակարաքային խառնուրդը, նաև կաթ և սերուցք, նուրբ և համեղ։ Երկրորդ օգտակար խորհուրդը. Միսը եփելուց ավելացրեք 2 գդալ քացախ, համը կլինի նուրբ և համեղ։ Հաջորդը. Իդեալական թափանցիկ մսային դոնդող, խալաձեց կստացվի, եթե եփելու ընթացքում արգանակի մեջ ավելացնեք 2-3 ծվի կճեպ։ Ձկան թարմությունը կարելի է որոշել սառը ջրով լցված ամանի միջոցով։ Ոչ թարմ ձուկը կբարձրանա ջրի երես, իսկ թարմը կիջնի ջրի հատակը։ Մաքրելուց առաջ ձկան վրա քացախ քսեք և թողեք մի քանի րոպե, այդպես այն ավելի հեշտ կմաքրվի։ Ընդամենը 2 պտխունց լուծվող սուրճը մսի սոուսին կհաղորդի հավելյալ բարեհամություն։ Ոչ մեկին մի բացահայտեք գաղտնիքը և ձեր խոհարարական հմտությունը անպայման կգնահատեն։ Շամպայնի գազավորվածությունն ու համը կարելի է վերադարձնել նրա մեջ ավելացնելով մի քանի հատիկ չամիչ։ Սննդային թաղանթը ավելի հեշտ կլինի օգտագործել, եթե այն պահեք սառնարանում։ Այդպես այն չի պատրվի և չի կպչի ձեռքերին։ Որպեսի կաթը երկար ժամանակ չթթվի, պետք է նրա մեջ ավելացնել շատ փոքր քանակությամբ սննդի սոդա։ Բավարար է դանակի ծայրով։ Օմլետի մեջ կաթի փոխարեն ավելացնելով հանքային կամ սովորական ջուր, դուք կստանաք անհավանական փքուն կերակուր։ Եվ 10-րդ խորհուրդը, որպեսի կաթը եռացնելուց չկտրվի, նախքան եռացնելը կացան ողողեք սառը ջրով, իսկ ծայրերին քսեք կարակ։ Այդպես նաև եռալուց կաթը չի թափվի։ Ահա թե ինչու մահմեդականները և հրեաները խոզի միս չեն ուտում։ Շատերին հետաքրքրում է, թե ինչու մուսուլմանները և հրեաները սննդում խոզի միս չեն օգտագործում։ Ահա իրականությունը։ Տարածքներում, որտեղ սկիզբ էին առել իսլամը և հուդայականությունը, անհավանական շոկ կլիմա էր, իսկ խոզի միսը պիտանելիության շատ կարճ ժամկետ ունի։ Եթե հաշվի առնել, որ խոզն ամենակեր կենդանի է և կարող է նույնիսկ սեփական կղանքն ուտել, դրա միսը պարունակում է տրիխինելլա և մակաբույծներ, որոնք տարբեր հիվանդություններ են առաջացնում։ Շատ բակտերիաներ չեն վերանում նույնիսկ ջերմային մշակումից հետո։ Ուստի խոզի մսի օգտագործումը շատ ծանր թունավորումներ, հիվանդություններ և մահեր էր առաջացնում։ Մարդիկ համարում էին, որ այդ երևույթներն ավելի խորը իմաստ ունեն, քան վտանգն առողջության համար։ Եթե օրգանիզմը չի ընդունում այդ միսը, ուրեմն այն սատանայական է, հետևաբար խոզի միսն արգելվեց։ Ինչով է հատկապես օգտակար խոզի ճարպը։ Երբ պատկերացնում ենք մի կտոր խոզի ճարպ սև հացի վրա, ախորժակ է բացվում,
Բայց նույն պահին քննադատում ենք ինքներս մեզ, եւ այդ մտքերը փորձում բանել ցածր յուղայնության մածունի օգնությանը դիմելով։ Սակայն ժամանակակից գիտությունը սկսել է ավելի հաճախ հեղափոխել մեր պատկերացումները վնասակար եւ օգտակար մթերքների մասին, չակերտների մեջ։ Այսպես, Մյունխենյան համալսարանի հետազոտողները ուսումնասիրել են խոզի ճարպը ժամանակակից միկրոբիոլոգիական տեխնոլոգիաների միջոցով, եւ պարզվել է, որ այն պարունակում է առախիդոնային թթու, որը մտնում է կենսական նշանակություն ունեցող F վիտամինի կազմի մեջ։ Առախիդոնային թթուն մտնում է բջջաթաղանթի կազմի մեջ եւ սրտամկանի ферմենտների մաս կազմում, անկամ մասնակցում ճարպային նյութափոխանակմանը։ Խոզի ճարպի մեջ առկա թթուները, որքան էլ տարօրինակ է, օգնում են, որ լյարդի համար ձևավորվի լավ խոլեստերին եւ մաքրում վատ խոլեստերինը։ Սալի մեջ հայտնաբերվել է նաեւ հագեցած օլեինային թթու, որը պաշտպանում է լյարդն ու երիկամները եւ կանխում աթերոսկլերոզի զարգացումը։ Պետք է նշել, որ գերմանացի գիտնականները խոզի ճարպը դասել են օգտակար կենդանական ճարպի շարքին, անգամ խորհուրդ են տալիս սրտային հիվանդներին իրենց ամենօրյա սննդակարգի մեջ ներառել մեկ կտոր սալ։ Այս մթերքի ևս մեկ առանձնահատկությունն այն է, որ այն իր մեջ չի կուտակում ռադիոակտիվ իզոտոպներ։ Ինչպես ապացուցել են կանադացի թունաբանները, խոզի ճարպն անգամ ընդունակ է օրգանիզմից դուրս բերել թունավոր նյութերը։ Այդուհանդերձ, բժիշկները խորհուրդ չեն տալիս այն գնել չստուգված վայրերից։ Կա ինֆեկցիոն հիվանդություններով վարակվելու հնարավորություն, առավել ևս, որ ջերմային մշակման չի ենթարկվում։ 30 գրամ առողջության համար։ Սալի դեպքում չի գործում քանակը, որակ է ապահովում հայտնի կանոնը, չէ՞ որ դրանում մեծ քանակությամբ աղու կալորիա կա։ Այդ պատճառով 200 գրամանոց կտորը միայն ավելորդ քաշ ու առավոտյան աչքերի շուրջ երիկամային այտուցներ կպարգևի ձեզ։ Դիետոլոգները նշում են, որ 100 գրամ սալը պարունակում է 680-ից 780 կիլոկալորիա, կախված խոզի ցեղատեսակից։ Այդ պատճառով էլ օրգանիզմի համար սալի անվտանգ դոզան կարելի է համարել 30 գրամը։ Մեկ կարևոր նկատառում. խոզի ճարպը նպաստում է լեղիի արտադրմանը։ Առողջ մարդու համար դա շատ լավ է, քանի որ նպաստում է մարսողական համակարգի աշխատանքին, բայց նա, ով լյարդի ու լեղապարկի հետ կապված խնդիրներ ունի, կարող է և վնասվել։ Ինչպես և ինչի հետ այն օգտագործել։ Աղով պատրաստված կամ համեմունքներով եփված խոզի ճարպը լավագույն տարբերակ է։ Մի տարբեք ապխտածով։ Պատրաստման ժամանակ առաջանում են ֆենոլի վնասակար միացություններ, որոնք քաղցկեղածին են համարվում։ Վատ համադրություն են սալը և կարտոֆիլը։ Բանն այն է, որ կարտոֆիլում գտնվող օսլան դանդաղեցնում է ճարպերի մարսումը, ինչպես նաև սալը և սպիտակ հացը։ Ռաֆինացված ածխաջրերը միայն կավելացնեն կալորիաներ և կմեծացնեն լյարդի վրա ճնշումը։ Ամենից անվտանգ համադրությունը խոզի ճարպի և չմշակված ցորենից պատրաստված հացի համադրությունն է, քանի որ սննդային մանրաթելերը և բջջաթաղանթը օգնում են ճիշտ մարսել ճարպերը։ Բարձրացնում ենք հեմոգլոբինը առանց միս օգտագործելու։ Ինչպես գիտեք, հեմոգլոբինի ցածր մակարդակը կարող է հանգեցնել սակավարյունության։ Մեր օրգանիզմը հեմոգլոբին սինթեզելու համար երկաթի կարիք ունի։ Այդ պատճառով էլ, երբ հեմոգլոբինի մակարդակը ցածր է, բժիշկները նշանակում են երկաթ պարունակող պատրաստուկներ և խորհուրդ են տալիս շատ միս ուտել, բայց դա բոլորովին էլ պարտադիր չէ։ Հեմոգլոբինի մակարդակը կարելի է բարձրացնել նաև հետևյալ մթերքների օգնությամբ. Ցորենի թեփ, կորեկի շիլա, ծիրան, ծիրանաչիր, դառը շոկոլադ, կանաչ խնձոր, խոշոր աղացած ցորենի հաց, կարմիր խաղող, բազուկ, ընդեղեն, նուշ, նուր, սալոր, սալորի հյութ, չամիչ, ոլոր, տոմատի հյութ, բրյուսելյան կաղամբ, բրոկոլի, գետնանուշի յուղ, բարսակի շիլա, արքայախնձոր։ Նշված բոլոր մթերքներն էլ հարուստ են երկաթով։ Հեմոգլոբինը բարձրացնելու համար կան նաև հատուկ բաղադրատոմսեր։ Թվարկվածներից ընտրեք նրանք, որոնք հարմար են ձեզ, և անընդհատ օգտագործեք որպես օրգանիզմի համար վիտամինների աղբյուր։ Առաջին, 1 բաժակ հունական ընկույզն ու 1 բաժակ հում հնդկաձավար նաղալ, ավելացնել 1 բաժակ մեղր և լավ խառնել։ Ամեն օր ուտել 1 ճաշի գդալ։ Երկրորդ, վերցնել հավասար քանակությամբ հունական ընկույզ, ծիրանաչիր, մեղր և չամիչ, աղալ և լավ խառնել, օգտագործել օրը 1-ից 3 ճաշի գդալ։
Այս բաղադրատոմսը ոչ միայն բարձրացնում է հեմոգլոբինը, այլև օրգանիզմն ապահովում է բոլոր անդրաժեշտ վիտամիններով։ Վերցնել մեկական բաժակ սև սալորաչիր, ծիրանաչիր, ունական ընկույզ և չամիչ։ Աղալ, ավելացնել 1-2 կեղևով աղացած կիտրոն։ Կիտրոնի փոխարեն կարելի է ավելացնել ալոեի հյութ։ Օրվա ընթացքում ուտել 1-3 ճաշի գթալ։ 100 ml թարմ քամած բազուկի հյութին ավելացնել 100 ml գազարի հյութ, խառնել և խմել։ Բարձրացնում է հեմոգլոբինը բառացիորեն 2 օրվա ընթացքում։ 5-րդ. 1/3 բաժակ խնձորի հյութին ավելացնել 1/4 բաժակ բազուկի հյութ և 1/4 բաժակ գազարի հյութ, խառնել և խմել օրը 1-2 անգամ։ 6-րդ. Երեկոյան կես բաժակ ընկածավարը լվանալ, վրան լցնել 1 բաժակ մածուն, թողնել ամբողջ գիշեր, ուտել առավոտյան։ 7-րդ. Կես բաժակ բարձրորակ կարմիր չոր գինին 5-ից 7 րոպե եռացնել ջրային գոլորշու վրա, ավելացնել 1/4 բաժակ եղինջի թուրմ և 1 ճաշի գթալ հալած յուղ, խմել տաք վիճակում։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։